Հայաստանի Շնորհապետական կուսակցության ակտիվի հետ Գուրգեն Սիմոնյանի գլխավորությամբ կուսակցության նախագահ գտնվում ենք Տավուշի մարզում, գյուղ Ծաղկավան։ Այստեղ էլ կան շատ խնդիրներ, որոնց փորձում ենք ծանոթանալ, նաև իրանք էլ ծանոթանան մեզ, ունենան իրանց հարցերը, ցանկանան նաև իմանալ, ինչ պատկերացումներ մենք ունենք աշխարհի մասին, տարածաշրջանի, մեր երկրի, ինչպիսի սոցիալական քաղաքականություն, ինչպիսի իրավական քաղաքականություն, ինչպիսի տնտեսական քաղաքականություն, ինչ ենք ի վերջո, որն է մեր պատկերացումը մեր երկրի ապագայի հետ կապված։ Նաև իրենց խնդիրներին ծանոթանանք ու վստահ եմ, չկա տենց տեղ, որտեղ որ մարդկանց չի հետաքրքրում ավելի գլոբալ խնդիրներ, եթե մարդիկ մոտիկից շփվեն, կտեսնեն։ Ու նույնիսկ տպավորություն ա, որ այս կարգի տեղերում կարող է նույնիսկ տեղյակ չլինեն, ինչով ա զբաղվում կուսակցությունը եւ այլ եւ այլ, մարդիկ են, որոնք շատ լավ էլ ճանաչում են, հետևում են, անգամ մարդիկ, որոնք որ ասում են ուրախ ենք, որ միասին եք Գուրգեն Սիմոնյանի հետ եւ այլ եւ այլ, այսինքն այնպես չի, որ մեր պատկերացումները համընկնում ա, ավելի լավ է տեղում տեսնենք եւ պատկերացնենք այդ բոլոր խնդիրները։ Դե ինչ, դիտեք եւ դատեք ինքներդ։ Շնորհակալություն։